Ես էս 2 օրա մի 30 հոգու հետ խոսացել եմ, բոլորը ասում են, որ նրանք չեն հասկանում ուղղակի, չեն հասկանում, թե մենք ինչի ենք անհանգստանում, ինչի ենք մենք պանիկայի մեջ, խնդում են այդ մարդիկ։ Սահմանի վրայի գյուղ, որ նորություններով նայում ենք, ասում ենք, այնտեղ թուրքերը եկել են, սա սպանում են մարդկանց, բան այդ մարդը զանգել է ծիծաղելով, ասում է, «Էդվին ջան, թարգը տվեք այդ Եվրոպայում»։ Ասում է, «Ինչ եք անում»։ Ինձ ասում։ Ասում մենք նորությունները մտնում ենք, մենք այս գյուղում ենք, ասում է, «Սա տեսնում ենք, գիտենք ինչ է կատարում»։ Ասում է, «Բայց մտնում ենք նորություններով, կարդում ենք, որ մեր գյուղում թուրք եկել, մեր գյուղում հայ զինվորներս շրջապակել է, բռնել է»։ Մարդ ասում է, «Տես բան չի կարա լինի»։ Բայց ասում է, «Դուք հենց ինքներդ Եվրոպայից, Ամերիկայից, բանից, սրանց կուտը ուտում եք, այս հանգուցյալ 17 պլյուս, ես ռոբի մոբի»։ Ասում է, «Էլի այդ տերորը շարունակվում է»։ Խնդրեց, որ տեղյակ պահեմ, որ «Ժորժ ջան, մի հավատացեք, մի տարածեք այդպիսի բաներ»։ Եվ ուղղակի այդ մարդկանց համար ոչ թե ասենք միայն վատը, նրանք խնդում են, հասկանում եք, նրանք չեն հասկանում, ոնց կարա սենց բան լինի։ Ես իրենց բացատրում եմ, որ ժոմենք ստեղ, ստեղից հո տեղյակ չենք, այնտեղ Հայաստանում ինչ են կատարվում, ասենք որ չենք տեսնում, լուրերով ենք մենք առաջարվում, և մեզ մատուցում են այդ լուրերը, ովքեր են մատուցում, Միշիկ նյուս, այդ ռոբի բաները, և մեր մոտ մանավան դաշնակների այդ մանգլավիկները, դաշնակները, ռոբի է ծառաները, շատ ուժեղ ստեղ աշխատանք են տանում, ամեն ինչ անում են, որ տեսեք, ամեն օր գրում են, տեսեք, Սյունիքը տվենք, տվել ենք, մտան, բռնեցին, սենց արեցին, նենց արեցին։ Բայց Ժորժ ջան, միթե ես ձեզ չէի զգուշացրել, որ սադրանքներ լինելու են, ու կրկնեմ նորից, միջև հունիսի 20-ը սադրանքներ լինելու են ամեն օր ավելի վատ ձևի։ Եթե դու կարծում ես, որ այս ազերբեջանցիները մտան այս հարցը կլուծվի, կպրծնի, սխալվում ես։ Ամեն օր, ամեն ժամ սադրանք է լինելու։ Դե դրսի թուրքը մենք գիտենք, դա ոչ մի պրոբլեմ չի, ընդհանրապես դրսի թուրքը պրոբլեմ երբեք չի եղել մեր համար։ Որտե մենք գիտենք թուրքը ով է, գիտենք դրա գլուխը ոչ ճզմենք, հասկանում եք, մեր պրոբլեմը ներսի թուրքն է, եղել է և մնում է մինչ օրս։ Այն ժամանակ, երբ լուրը տարածվում, հասկանում եք, որ մտել են Հայաստան ու սպանել են կան զոհեր կան վիրավորներ, դա ներսի թուրքն է ասում, դա դրսի թուրքով չի ասում։ Դրսի թուրքը քարտեզը վերցել է, եկ եթե կանել ազում է խափի մեզ, որ կրակենք սպանենք, ապսես լուրեր տարածենք, ժողովրդը հելնեն, ոտի մի երկու դեբիլ էլ կլեն, են մանախի նման, որ գնան ասեն, թողեք ես սպանեմ է թուրքին, սպանեն ու դրանք մտնեն այդ միջանցքը բացեն, 15,000 զորքը կայնած արդեն պատրաստ սպասում էր դրան։ Հասկանում եք, փաստերը մի օր կփակեն, մի օր կխափեն, 2 օր, բայց դուս է գալի, չէ։ Ես 2 օր առաջ ձեզ երեկել, 2 օր առաջ էլ ասեցի որոշ բաներ, որ ես չեմ կարող փակագծերը բացեմ, որովհետև դա իմ ազգի ում Հայաստանի համար լավ չի, բայց ես գրել էի, չէ, որ այդ հյուրընկալել ենք 250 հատ անասուն, շրջափակման մեջ են մինչ օրս, հատուկ ջոկատայինների կողմից, բայց մեզ ձեռ չի տալի իրանց ոչ բռնել, ոչ սպանել, բայց եթե այդ կետը եկա, որ հասկացանք, ու այդ կետը արդեն գալիս է, արդեն միջազգային համայնքը ընդունեց, միջ մակ հասա, որ ազերբեջանցիք են, մտե սադրում են, հասկանում եք, միջև դա անելը, եթե դրանց ինչ-որ բռնեինք, խփեինք, դրանց համար պատճառ էր, որ մտնեին, ու 15,000-անոց զորքով պատրաստված սամալյոտներով, վերտալյոտներով, գային մտնեին ու ճեղքեին միջև Սյունիք, միջև Նախճեվան։ Դե թուրքի պլանները բանդա հասկանալի է, թուրքա, պտի բան անի, սպանի, գնա, ասենք բան անի, թալանի, դա ճիշտ անդունելի չի, բայց սպասելի է, ախր մերը ներսի թուրքն է պրոբլեմը, որովհետև ոչ ընդունելի է, համել միջ օրը չեն սպասում ժողովրդը, թեկուզ ես իմ հետևորդներին 100 անգամ կրկնում եմ,
ամեն օր սադրելու են, ամեն օր, օր, դրանք չեն ուզում հունիսի 20-ը, հասկանում եք։ Մարդկային ինձ շատերը գրում են, կարծում եք Քոչարյանը կհաղթի, ժողովուրդ ջան, լոգիկայով մտածեք, մի հատ լուրջ մտածեք, Քոչարյանը չի եկի հաղթելու, նա հասկանում է, նա կյանքում չի կարող հաղթի։ Նա մենակ կհաղթի, եթե թուրքը գամ մտնի, գնա Նախճևան, Սարսունիքը բռնի։ Ամեն ինչ կանի, որ դա լինի, բայց նա հասկանում է, որ դա չի լինի։ Մենք չենք տրվելու սադրանքների, Փաշինյանը խելացի մարդ է, էմոցիաներով չի շարժվում, նա սառը դատողություն ունի։ Այդպես հաղթեց Սերժին, այդպես հաղթեց Ռոբին, այդպես հաղթեց Պուտինին և մի քանիսին այս սադրանքից հետո, հասկանում եք։ Բայց նրանք չեն, հո տունը չեն նստելու բանչարներ միջև ամսի 20-ը գա, սահմանադրական օրենք փոխվի, սահմանադրական դատարան փոխվի, Փաշինյանի պալնամոչյան այդ ուժեղը շատանա, որ Ռոբին և նրա այդ կլանին վերջնականապես ջնջի, ջախջախի։ Չեն սպասելու, սադրելու են ամեն օր, սադրելու են, սադրանքի մի ձևն էլ ասեմ, որ խելքի մոտիկ ընտրություններից առաջ շատ հնարավոր այդպիսի բան լինի, որ այդան են մանախի նման, այդ անասունի նման մի խմբեր, կազմեն իրանք, են մահապարտների խումբը, Ռոբի ծառաները, ղրգեն այդան դրանք մտնեն սահման ու սկսեն Ադրբեջանցի սպանել։ Նա էլ պատասխան տա, ասի դե եկեք ստեղ, մտնի ցուստա, որ տեսեք հայրը եկել են, մի հատ էլ հայկական զինվորական շորեր են, չէ հակնում, լեն օրը տեսա այդ մանախը, անունը չգիտեմ, ասին մանախ է ծուրք թով դեմքով բանով, ոչ հաճելի դեմքով մարդ, հայկական շորերով բանով, զենքով բանով, եթե թան մտնեն սկսեն սպանել ադրբեջանցիները, մտնեն մի հատ գյուղ, կամ ասենք մի հատ տեղ այդ զինվորները, որ հավաքվել, կամ ավելի վատ, մտնեն այդ ռուսերին սպանեն, հասկանում եք ինչ կատարվի, սրանք կանեն, ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, լսեք սիրենիներս, դուք ինձ լավ ճանաչում եք արդեն, ես հենց ընենց, ես երբեք ձեզ չեմ անհանգստացնի, ես միշտ ասում եմ մի վախեցեք, միշտ լավ է լինելու, բայց ես մասով ձեզ ասել եմ, չէ ժողովուրդ ջան, ես հո չեմ խափում ձեզ, մենակ լավ բան ասեմ, ոնց կա տենց եմ տրամադրում, բայց լոգիկայի մեջ, նրանք անելու են դա, պատրաստ եղեք, որ ինչ չզանգեք, ասեք, ես ինչ եղավ, բա ոնց անենք, Փաշինյանը ես ինչ չի, պատրաստ եղեք նրան, ես ձեզ ասում եմ, սադրելու են, որ հենց մեր կոմից աշխարհը ու չի դիտում Քոչարյան, դիտում է հայերը սենց անեն, որ աշխարհը տեսնի, որ հայերը խայտառակ բան արեցին, ու ադրբեջանցին էլ ուժ տվեցին, որ գա մտնի ինչ-որ բաներ անի, դա լինելու է, ժողովուրդ ջան, իսկ ես պահով դրսի թուրքի քայլերը շատ հաշվարկները ավելի շատ նրանք հաշվարկել էին Քոչարյանի և դաշնակների վրա, որովհետև նրանք հասկանում են, երբ որ գան կեղծ քարտեզներով են, չէ՞ եկե մտել, կեղծ քարտեզներով որ գան մտնեն Հայաստան, նրանք հասկանում են, որ Փաշինյանը նրանց վրա չի կրակելու, բայց նրանք հույսով են, ու մեր ընդդիմությանը գիտեն, այդ ոչ ընդդիմությանը, որ նրանք հրահարելու են, ժողովրդին ոտի են հանելու, մեր երկիրն է խառնելու, ոչ ստաբիլ վիճակ, համել կարող է մի հատ ինչ-որ անասուն կամ ինչ-որ անասուններ գան, մի երկու հատ այդ ազերիներից սպանեն,